Սուրբ Աննա եկեղեցում Փաշինյանի մասնակցությամբ միջադեպը եւ առողջական խնդիր ունեցող 18-ամյա պատանու կալանավորումը տեսնելուց հետո երիտասարդները ձայն կտան Փաշինյանին, ինչի համար նա այդքան ջանք է թափում։ Ուրեմն աղջիկ ջան, մի հատ բան ասեմ։ Ամեն մեկը իր մասնին ա ձայն տալի։ Դե նորից այդպիսի անգրագետ երիտասարդ կգտնվի, որ այդքանից հետո ձայն կտա Փաշինյանին, նրա արարմուկը։ Երբ որ մարդը եկեղեցի է գնում, նա սովորական մարդկացում է, պաշտոն չկա, եկեղեցում պաշտոն չկա, բոլորը հավասար են։ Ժողովրդին հրելով, ամբոխին հրելով, ծեծելով անցավ առաջ, որպես ինչ ցույց տա, որ ինքը հավատացյալ է, սրիկա եհովայական ա, նա ինչ մարդ է։ Ես երեք երեխա ունեմ, որ իրանք տղես ա, ասում ա, ես մենակ տենամ, որ Նիկոլի ոտիչի կոթից կոչիթելով, կոչիթելը գիտես, չէ, որ բան են անում, ասում ա, կախեն նոր էդ անգամ հանգստանամ։ Բայց դե չէ, էդի եսի մեր ժողովուրդը պետք է միասնական ելեն, ընտրեն, ասենք չեմ ասում անձամբ Սամվել Կարապետյանին, բայց որևէ մեկին ընտրեն, որևէ մեկին ուրիշից ընտրեն, ինձ թվում է ավելի լավ կլի, քան թե հիմա։